Մասնագետները Կոմիտաս վարդապետի կողմից գրի առնված, մշակված եւ լիովին նորովի իսկապես մաքրված ստեղծագործական ժառանգությունը ներկայացնում են 3000-ից մինչև նույնիսկ 6000 կտոր երգ եւ այստեղ իհարկե թվերը տատանվում են, որովհետեւ նրա հավաքած նյութերի մի մասը կորսվել է։ Կոմիտաս վարդապետի երաժշտական ժառանգության մեջ իհարկե կարևոր եւ բացառիկ նշանակություն ունի պատարագի նրա մշակումը։ Այստեղ երևում է, թե ինչպես է նա հայկական հոգևոր երաժշտության նվաճումները համադրել ժամանակաշրջանի եվրոպական երաժշտական արվեստի, դասական նաև իհարկե երաժշտական արվեստի նվաճումների հետ եւ ստացել ձայնային յուրահատուկ մի ընդհանուր հարմոնիա եւ բնականաբար Կոմիտասի ժառանգության մեջ իհարկե կարևոր բացառիկ տեղ ունի նաև միջնադարյան հայկական տաղերի մշակումը։ Նա նաև հաշտեցրել է տարբեր ժամանակաշրջանների երաժշտական պատկերացումները եւ ինտեգրել է միջնադարյան լուծումները իր ժամանակաշրջանի լուծումների հետ։ Նա նաև իհարկե մեծ ուշադրություն է դարձրել շինականի, նաև երգին, այսպես եթե պայմանական ասենք, այսինքն սկսած աշխատանքային միջավայրի նկարագրությունից, հայ գյուղացու կենցաղային երգից մինչև բարձրագույն սուրբ եւ անմահ պատարագի երաժշտություն, նրա մշակման եւ փաստորեն երաժշտական մշակման առարկան է եղել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։